Ցույց եմ տալիս, ինչպես եք անձնական էջում տեղադրում ձեր նկարը։ Մտնում եք լիճնի կաբինետի մեջ, լիճնի դաննի։ Այստեղ դուք տեսնում եք ձեր անձնական բոլոր տվյալները, ռեգիստրացիոն դաննի, կոնտակտներ դաննի, պաշտավոր ադրես, ադրեսա դաստավքի, ֆոտո դոկումենտը ի նաստրոյկի։ Դոկումենտի բաժնումած եք կատնում ձեր անձնակիրը, վիդեոն կա պատրաստի արդեն, ֆոտոյի բաժնումած եք կացնում ձեր անձնական լուսանկարը։ Լուսանկարը պետք է լինի շատ փոքր, որակի, շատ ցածր որակի, փոքրիկ, որպեսզի կարողանա տեղավորվել այստեղ։ Սեղմում ենք իզմինիչ ֆոտոյի վրա, որպեսզի մեզ թույլ տա, որ համակարգչի մեջից կարողանանք ընտրել որևիցե մեկ նկար։ Նախապես արդեն նկարը մենք գիտենք ինչ ենք տեղադրելու, ընտրում ենք, ներբեռնվում է նկարը, ծխնում եք սախրանից կոճակը։ Запись прошла успешно. Այսինքն ամեն ինչ կարգին է, նկարը ներբեռնվել է, ահա։ Սախրանից եւ վերջ։